Հիմա գնալու ենք այն դեղին տոչկի մոտ։ Մեր գնացինք։ Իսկ դա շատ հեռու է տոչկին։ Այնտեղ շատ հեռու եղավ։ Օ, շատ հեռու է, բայց մենք սենց կարճ ճանապարհն ենք ընտրում։ Շարժում ենք այս որտեղ էս պիտի հանալ էստեղ ձենք դուրս գալիս ու երևի նստենք մեքենան, հա մեքենան նստենք էլ շարժում ենք, բայց էմ էլ սեղմ ենք, հա լավ չուրկ ենք նաց ոյ կոն սրանք դուս վախ սրան ձերվում ա, որ ես մեքենակ շել չգիտեմ։ Այդ լավել մոտիկ, լավ է, որ մոտիկ չենք մեքենային, թե չէ կտքենք։ Թե գնացինք կապիտանների որսին։ Ну, флетеснинг. Осторожнее, нам обязательно стоять. Опять же, сейчас узум не стал. Վազենք, եկեք վազենք, սենց անցնենք։ Դվայնոյ ու բիստվա կատարեցինք, հիմա վազենք առաջ։ Սենց լգնանք, տեսնենք ինչի կհանդիպենք։ Արտադիր սպանենք, հա։ Այստեղից, այդ տեղից լավ է, եմը սեղմ ենք, տեսնենք հեռու է հետ նրկետը։ Ա, այստեղ ուղակի կգանք, որ պիսի, ինչ ամը։ Я должен сделать одну работу для...
Afgahan, depin plantația iun. Uite, asta o să te rum de gânăț. Fima. Ai, ești că rămân ce dură, ești că rămân dură. Ev gânățing, testing. Între re, ai, sens că ești pe scânat, vor... Ավելի աշունիկ դիսիք սենց գնալու ենք և խարը խուրը մի խոսքով անցած եղավ էտ ամեն ինչը ես է սեմը Արև սեմ ջեն ոնց ես Իրատը նապալի էդը նպլանտացի խոյմիկա ի զամինիրովալի պալյա նուշն աբիզրետիչ միմինը լատը Блицкриг! Серьезно? Հետևում ենք ծովահեններումը խոյտի մարդկանց վրայն է արձակվել, հետաքրքիր է, հետաքրքիր է ծովահեններն ու խոյտի մարդիկ, բայց իրար հետ են, չէ, մի ժամանակ Why is he? Sad PS. I don't know. Wait, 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 wait. Austin. Արդեն վերնում ենք և Հելը Հելը զենք Հելը զենք Սպասեք է Յանի սեմին պիտի պաշտպանի Все. Գնացինք առաջ, սաղ է հարցրել լուծեցի, մեկը լուծեցինք, սենց ինք վարձրանելու, համ, ենք. Մինապատ տարածքել, Ախսը Հա, վայ, վերևն է, ասկացեն որ Ուր դեղծ են է գրակում ում վրես Սրանց էլ ենք սատկասնում Դե Մերկու հոգոտ սատկացնենք Садкиться, кара. Времени немало. Надо идти. Вам она какие чепы откидина, китен, китен. Ой!
Hello, не сникись, Микки. Հա պան պուշտել նորմալ, չունենք այս պան պուշտել հեջ ես, երատներին սատկասնում շին, հեշտ է։ Հելը ալիստի գաս եմ առակ ես։ Սյո։ Արի արի եկի կասը մարը։ Վախ վախ վի չին կարող անում եմ։ Հալը պրպզայինք։ Լավ, եկեք ավտոմատը վերցնում, չի երևակա ենք մեզ, սատկան սախ։ Ուրան են են դրանք։ Չէ մնացին։ Դրաբավի կովել եք դա, հետ իսկ կրվելու։ Դե։ Լավ է, որ չուտրա գործեցին եսա։ Եսել վերտալի ոտ։ Սյամ։ Ունդեբա, ես կաժաժու խոյտո, շտո տրաբոտալ սա մնոյ։ Պատ մասլիմ բոսա, յա։ Ու մինյա նետ սպիսկա։ Յա, ա սպիսկի, մինյա ասինիլը, գդե ոն մոժտ բիտ։ В заброшенном поселке в ущелье. Ладно, проверю. Не забудь заснять виновников. Лав, има тесник. Не сара, че дранка. Маненьк, ты че? Не стрима, има или ранек, больше мы бани чили, не? Ստեղ տեղափոխվենք։ Հիմա կտեսնենք։ Հելը երկու հատ նավիկինք ավելի ճիշտ երեք հատ երկու հատ երեխայի արդեն։ Ավա ես սարանք սաղ ուժողացրում ենք, ես իլ է եկիք ուժողացրում ենք, այլ լաղն էր եսի։ Եսի, մեկ էլ, եսիք, սախրանից, հա, սախրանին են գնաց, Այդ կետին հաստելուս կմի հաստնեմ, արդեն հաստնում ենք էտ։ Հալեսկական ես մի երկու ատ նկար անենք։ Նավ հելա տեսնենք հիմա ուր ենք ընդալ երևի չէ լավ հառու չէ։ Իզուր մեկենաս կործրեցի, կցեցի գետ ձորը։ Հալը, հալը շիշ, շիշ է, չէ լավ շիշ չի, չեն կարող անում էրեց, հալա ես է շիշ է, ող, այքն, իզուր արի տեսակ,
мы, наверное, окно изворачиваем. Арт. Меня не волнует, сколько целей ты видишь. Я открываю огонь, пока я не скажу. Я тут, чтобы убивать. Чёртов, ты чё, не врубаешься? Мне платят за то, чтобы я убивал. Ты с телефоном без корыстной помощи. 15. Löffel, Arsch genannt. Wieder ein Quatscher. Na, Lu, wieder ein Quatscher. Na, Lu, sind sie echt egal, ob ein Quatscher und alle. Und Chu, und Dritzing. Отсюда все будет видно. О, свежие собаки. Телется за... Сделай что-то. Ты пробел. Nothing. Фотография не... Ай-яй-яй-яй. Иди на галинг. Уваги. Давай мог на галинг. Угу. Не мог на галинг. Да? Кнацинг вешается, наверное. Надо найти взрывчатку, а то грузовик уйдет. Радок. Инструмент. Ой, кунжама нога. Черт, их нужно остановить! Эй, приятель, я иду на твою душу! А, яска. Так и так, я в принципе не гаурим. Что таки мы ткетинг? Ткетинг. Я за это доберу его. Надо найти взрывчатку, а то грузовик уйдет. Таранти арак. Аракинг. Аменинчалны лухима. Арак, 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 арак. Sind sie geklappt schon, ne? Es sind nicht alle Leute, die nicht gar. Es... Oh, ich kann... Hölle. Hello, words make soaring. It is a diagit bandwidth. I can hear the wanting words from them. Mister, my words from them. What do you mean? I'm a words from them. Don't you understand? I'm not even talking to you. Արդեն հասնում ենք այդ տեղը։ Դե։ Դե։ Դե ապեր ճիշտ է դու մեռար։ Բլոկի դեզլա, պարա ցուտա սվալիվայց։ Դե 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 թրանք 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 թրանք։ Trank. Arak. Arak, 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 arak. Logum enk, usterez pachchum enk. Uff. Ismek is jirvejim kajt nevel. Haha, sak.
երկուվ մի կերպ փախչում ենք էստեղից ու պաստ վրագա Միատելին վաբանք, միատելը բանան ենք էլի, նավիկները, ավայդ իշտ է ես ես մի հատ մի ուժղացրել, երկու անգամ կարող ենք էտ մի հատ ուժղացնել, սախրանից, հեմ իմա կտեսնինք, շարունակին թե չէ, Հանես իրելի բարեկամներ, չմորանակ բաժանորդագրվել իմ ալիքին, լայք տերեք, տիսետ պրունցով արմենյաներ, միշնոր հանդիպում, բայ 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 բ